Գիտեք, բոլոր երկրները դասակարգվել են, որոնք ընդհանրապես անհասանելին արդեն հրաժեշտ են տվել են գաղափարին, որոնց համար դա դժվար հասանելի է, հասանելի և կան երկրներ, որոնք արդեն հասել են, հա, իրենց համար համապատասխան նպատակներ ունեն։ Ցավոք սրտի գնահատվել են 2004-ին որպես այն եզակի երկրներից մեկը, որի համար հասանելի կլիներ հանգամանության միջոցը, եթե պահպանվեին հանգման տեմպերը, հա։ Հիմա մենք այսպես մի դասի չենք ներքել և հասկանում ենք, որ այս նպատակները մայրական և մանկական մահացան իջեցման, որպեսզի դառնան հասանելի, մենք անելիք շատ ունենք, այստեղ է, որ ես ասում եմ, մեր անելիքները շատ են, և այստեղ է, որ մենք ասում ենք, որ մենք ակնկալում ենք ձեր աջակցությունը գլոբալ միջազգային տնտեսական ճգնաժամի հետ կապված, մենք ունեցանք իսկապես մեծ խնդիրներ, այդ խնդիր ունեցավ ոչ միայն պետությունը, այլ ունեցան նաև միջազգային կազմակերպությունները և նաև պակասեցին դոնորներ ներդրումները, խնդիրը դարձավ գերխնդիր, առկա ռեսուրսները առավել արդյունավետ օգտագործեն, առավել համակարգված աշխատեն, և այդ ռեսուրսները վերաբերում են ոչ միայն ֆինանսականի, ես կասեի նաև մարդկային ռեսուրսների։ Պետք է ուղղակի նշեմ, որ չնայած այս բյուջետային սուղ հնարավորությունների, դուք ականատես եղաք, որ առողջապահության նախարարությունը 2008-ից հետո հաջորդաբար երկու ծրագիր իրականացրած է, ծնողության պետական հավաստաբանի ծրագիրը ներդրումը և երեխաներին է։ Մեր ծրագիրը կարևորում է քաղաքացիական հասարակության ակտիվ ներգրավումը առողջապահական տարբեր խնդիրների լուծման արդյունքում և մեր գործունեության ընթացքում եք հետամուտ եք լինելու այս գործունեության և պատահական չէ, որ պարոն Ռոբերտ Հագնը, որը նորընտիր ղեկավարն է, անձամբ ցանկություն հայտնեց մասնակցելու այս գործունեության և այս միջոցառմանը։